Հիմա ես զգում եմ ավելի առաջընթաց ինքս իմեջ, այսինքն ես արդացա, բացացա, ապեցի ինքս իմեջ, ու ես զգում եմ, որ մինչև ծրագիր ու ծրագրից հետո ակին փոփոխություն կա, ես ծրկվեցի նոր շրջապատ կարիերայի համար, մարդկանց հետ ծանոթացա, որոնք որ ինձ ակին բան կարողացան օգնել ու տալ մասնակցական աճը։ Իսկ ձեր կարծիքով այս երիտասարդների առաջխացման առահետ ծրագրի հետագայում կնպաստի ձեր կարիերայի առաջխացման։ Իհարկե կնպաստի, որովհետև մարդմակի զարգացման ծրագրի և գլոբալ կոմպակտի վաղանձյոր լինելը կամավոր լինելը կամ աշխատակից լինելը բոլոր տեղերում տալիս է այնպիսի ստեղծվային այնպիսի տպավորություն, որ մարդիկ գործում են պրոֆեսիոնալ մարդու հետ ու աշխատանքի համար առաջխացում է տալիս միշտ, այսինքն եթե դու ունես ինքնակենսագրության մեջ այդ տողը, որ դու եղել ես նույնիսկ կամավոր, դա արդեն առաջխացումն է ձեզ։ Բնականաբար առաջերտին դա ես ունեի ինչ-որ կամավորական փորձ, բայց երբ որ դու աշխատող ես, իսկ հենց նույնիսկ առաջին բանից այս ծրագրի շրջանակներում աշխատելու, ես աշխատող եմ, ես արդեն վոլոնտեր չէի, ու դա հնարավորություն էր տալիս շատ մեծ պատասխանատվություն է, որ արդյունքում իհարկե շատ ավելի արագ զարգացում մասնագիտական ուղղությունների, քան երբ դու ուղղակի վոլոնտերս։ Իսկ քո կարծիքով երիտասարդների առաջխացման առահետ ծրագիրը հետագայում կնպաստի քո կարիերայի առաջխացման հետագայում։ Խոսքը դա, որ հենց UNDP-ի հակի ծրագիրը արդեն նպաստել է, արդեն իմ կարիերան ընդ որում, կարելի ասել ես արդեն ինչ-որ կարիերա արել եմ, այն առումով, որ սկզբից դա իրոք պրակտիկա էր, ամեն դեպքում հիմա դա աշխատանք է, ընդ որում ոնցով մենք նոր կազմակերպություն ենք բացել, ընդլայնվում ենք և որը հենց իմ մասնագիտական սերվիսները պետք է մատուցի, HR սերվիսներ, և ես այնտեղ աշխատում եմ, և այնտեղ ես ոնցով ավելի առաջխացման արդեն հնարավորություններ ունեմ։ Բնականաբար դա նպաստում է ու այդ դիտակցությունը, որ դու մարկի ոնցով մարկի կողմից ընտրված ես, էլի ոնցով աջակցում է։ Իսկ հիմա դու բավարարված ես այժմյան աշխատանքով, աշխատատեղից, աշխատաժամանակից։ Շատ աշխատաշամանակից։ Ամեն ինչից շատ բավարարված եմ, բարեբախտաբար իմ կազմակերպությունում ես ընդունվել եմ այդ առումով, բոլոր առումներով դերևս ամեն ինչ շատ վերսկի չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, դերևս հնարավորություն ունենալու համար։